Ես ուզում եմ նաև մի գաղտնիք բացել Ռուսաստանի Դաշնության նախագահի և իմ միջև տեղի ունեցած առաջին հանդիպման մասին 2018 թվականի Սոչիում մայիսին էր թե հունիսի սկզբին Եվ առաջին խոսակցությունը մեր եղել է հետևյալի մասին Ռուսաստանի Դաշնության նախագահ ասաց ինձ որ ես գիտեմ որ շատ են այն խոսակցությունները որ Ռուսաստանը միջամտում է տարբեր երկրների գործերին նրանց սուվերենությունը անընդհատ նսեմացնում է եւ այլն եւ այլն եւ ինքը վերահաստատել է որ անվերապահ հարգանք ունի Հայաստանի ինքնիշխանության, անկախության, սուվերենության եւ որոշումներ կայացնելու ազատության վրա եւ մենք ըստ էության մեր հարաբերությունները կառուցում ենք հենց այդ առաջին խոսակցության ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունների վրա եւ մենք ոչ մի բան չենք փոխում մենք ոչ մի մեր պարտավորություն չենք հրաժարվել կատարել ոչ մի այդպիսի բան չի եղել բայց նաեւ մյուս կողմից հենց իմ նշած պարագաներում մենք պրոբլեմներ տեսել ենք տեսնում ենք եւ խոսում ենք դրանց այսինքն ես ճիշտ եմ հասկանում ձեր մոդելը որ մենք վեկտոր չենք փոխում մենք ռուսաստանի հետ շարունակում ենք մնալ ռազմավարական համագործակցության երկիր բայց ինչպես մենք պետք է հարգենք այն որ ռուսաստանը հարաբերություններ ունի մեզ թշնամի երկրների հետ եւ շահեր ունի այնպես որ ռուսաստանը պետք է հարգի մեր հարաբերությունները այլ երկրների հետ, որոնց գուցե Ռուսաստանի սրտով չեն, եւ այդ հարաբերությունները միմյանց դեմ չեն կառուցվում։ Ես ոչ թե այդպես կձևակերպեի, մեծ հաշվով այո, բայց մենք դա պայմանավորվել ենք Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մեր առաջին խոսակցության ժամանակ։ Ամենաառաջին խոսակցության։ Տեսեք, բայց այդտեղ մի բայց կա։ Դա շատ նորմալ է, որ մենք, որ Ռուսաստանը ունեք Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ ունի հարաբերություններ, որոնք մեզ դուր չեն գալիս, բայց իր խնդիրն է։ Նրանց էլ դուր չի գալիս, որ մենք Եվրամիության հետ ենք, Արևմուտքի հետ ենք համագործակցում, բայց տեսեք, եթե մենք ռազմավարական գործընկերներ ենք այնուամենայնիվ, այդ հարաբերությունները Ռուսաստան-Թուրքիա եւ Ադրբեջան-Հայաստան-Արևմուտք չպետք է լինեն Ռուսաստանի դեմ եւ Հայաստանի դեմ։ Ճշգրիտ։ Բայց դեռ այդպես չի ստացվում եւ ընկալումը եւ արդյունքը։ Մենք ինչ ենք անում Ռուսաստանի դեմ օրինակ։ Օրինակ Հռոմի ստատուտը իրանք ընդունում են որպես Տեսեք, Հռոմի Ես երկու բան ասի, տեսեք, նախ ընկալումը չի ստացվում, երկրորդը արդյունքը։ Հիմա դուք արդյունքից եք հարցնում։ Ես սկսենք ընկալումից։ Տեսեք, ընկալման հետ կապված ես ընդունում եմ որ կա խնդիր։ Որովհետև տեսեք ինչ տեղի ունեցավ Հռոմի ստատուտի հետ կապված։ Մենք 2020 թվականի սեպտեմբերից հետո, երբ որ տեսանք, որ մեր համակարգերը չեն գործում, մենք սկսեցինք փնտրել, թե այլ ինչ գործոններ կան, որոնք կարող են նպաստել մեր անվտանգության ապահովմանը։ Եվ մենք տեսանք, որ մենք ունենք Հռոմի ստատուտ ստորագրած, որը ի միջայլոց Ռուսաստանի Դաշնությունը նույնպես ստորագրել է։ Եվ մենք տեսանք նաև, որ ժամանակին սահմանադրական դատարանը դա սահմանադրությանը հակասող է ճանաչել։ Եվ, բայց հաշվի առնելով փաստը, որ այդ որոշումից հետո երկու անգամ Հայաստանում սահմանադրություն է փոխվել, մենք որոշեցինք նորից դիմել սահմանադրական դատարան։ Մեր օրենսդրությամբ սահմանադրական դատարանը այդ դա 2022 թվականի դեկտեմբերն էր։ Մեր օրենսդրությամբ սահմանադրական դատարանը պետք է որոշում կայացնի 3 ամսվա ընթացքում։ Եվ սահմանադրական դատարանի 3 ամիսը լրացավ այն ժամանակ, երբ որ միջազգային քրեական դատարանը որոշում կայացրեց ընդդեմ Ռուսաստանի Դաշնության նախագահի։ Նույն օրերին դա տեղի ունեցավ։ Եվ թվում է, թե ակնհայտ համընկում, չէ՞, բայց տեսեք Հագայի դատարանը կայացնում է որոշում, հաջորդ օրը թե 2 օր հետո Հայաստանի սահմանադրական դատարանը հրապարակում է իր որոշումը, որ Հռոմի ստատուտը համապատասխանում է Հայաստանի սահմանադրությանը։ Հիմա եկեք կողքի հայացքից նայենք, ասեն, հա պաստորին այնտեղ որոշում կայացրի, այստեղ էլ սահմանը, այս պարզա, որ բայց նա ով որ process-ը գիտի խորքից, որ կառավարությունը 2022 թվականի դեկտեմբերին է այդ որոշումը կայացրել։
Եվ Ռուսաստանի Դաշնությունից այդ կապակցությամբ մենք որևէ պրոբլեմ չենք ունեցել։ Մենք որևէ ազդակ չենք ունեցել, որ սա մեր կարող է պրոբլեմ դառնալ։ Մենք ազդակ ունեցել ենք այն պահին, երբ որ արդեն գնացքը շարժված է եղել։ Եվ այդ գնացքը անխուսափելիորեն պետք է տեղ հասներ, եւ ակնհայտ է, որ դա կապված է, կապված չի որևէ կերպ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունների հետ։ Ավելին, մենք նույն իրավակարգավորումը, ինչ որ ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, նույն իրավակարգավորումը առաջարկել ենք ունենալ նաև Ռուսաստանի Դաշնության հետ։ Ինչն է իրավակարգավորման իմաստը։ Մենք Միացյալ Նահանգների հետ ունենք համաձայնագիր, որ այդ միջազգային իրավական պրոցեսներում ֆիքսված հարաբերությունները չեն ազդում մեր երկում հարաբերությունների վրա, եւ միջալոց Հռոմի կանոնադրությունը այդ հնարավորությունը տալիս է։ Ինքը ասում է, որ դու կարող ես լինել այդ օրգանիզմի, այդ օրգանի անդամ, բայց դու երկրների հետ կարող ես պայմանավորվել, նախորոք թե հետո էական չէ, կարող ես պայմանավորվել, որ ձեր հարաբերությունները այլ կերպ են կարգավորվում։ Մենք որպես գործընկեր կարծում եմ շատ ազնիվ եւ իմիջալոց ես այդ թեմայով նախաձեռնել եմ դեռևս մարտին, այդ երբեր այդ որոշումների, ինքս նախաձեռնել եմ, զանգահարել եմ Ռուսաստանի Դաշնության, ասել եմ, հասկանում եմ, որ համընկումները բան են, տենց առաջին հայացքից ցցուն են, բայց պրոցեսը էս է եւ դա ստուգելի է։ Եվ իմ տպավորությունը եղել է այն, որ ըմբռնում կա եւ մենք շարունակել ենք գործընթացը։